Ողջույն Factor TV-ի հյուրը սոցիոլոգ Կարեն Սարգսյանն է, բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Սկսենք Ուկրաինայից, առավոտյան Ռուսաստանի ռազմաթային ուժերը 31 հրթիռ արձակել Ուկրաինայի ուղղությամբ, Իսկանդեր թևավոր հրթիռներ, փաստորեն ինչ է տեղի ունեցել, հիմնական թիրախը Կիևն է եղել, բայց նշում է Ուկրաինայի ռազմաթային ուժերի հրամանատարը, որ թիրախները խոցվել են, բայց ամեն դեպքում Խարկովում 4 մարդ է զոհվել, 7-ը վիրավորվել, այն ինչով է, այսպես նշանավոր, ինչու է պետք ֆիքսվել այս իրադարձությունը։ Վերջին մի քանի շաբաթվա ընթացքում սա ամենախոշոր հարձակումն է Կիևի վրա, որտեղ ինչ-որ հետ կենտրոնացածային Օդեսա Խարկով, այսինքն սփռում էին եւ մեծ հաշվով ամենախոշորն է հրթիռների կիրառմամբ։ Շեշտը մինչեւ այդ շահիտների վրա էր այսպես կոչված գերան, իրանք ասում են։ Ընտրությունների ավարտ, Պուտինի լեգիտիմություն, անշուշտ Բելգրադի մարզում կատարվող իրավիճակը, որտեղ որ Ուկրաինայի տարածքը որպես թիկունք օգտագործելով ռուսական այդ ազատագրական ուժերն են մտել, կրկին պետք է հիշեցնել, որ Ուկրաինայի պաշտոնական դիրքորոշումը այնպիսին է, որ այդ զորամիավորները, որոնք մտել են Ուկրաինական բանակի եւ զինված ուժերի հետ մեծ հաշվորդը կապ չունեն, նրանք ռուսներ են, նույնիսկ այնպես մի փոքր հումորով մեկնաբանում են, որ դե իրանք ռուս են, մտել են քվեարկեն, ընտրություններից հետո դուրս կգան։ Քվեարկությունը ավարտվեց նրանով, որ Բելգրադը դե ֆակտո դարձել է ճակատային քաղաք, որտեվ ամեն օր այնտեղ ռմբակոծություններ են եւ ես դիտում եի ռուսական անդիմադիր լրատվամիջոցների հաղորդումները, նրանք անգամ Դոնեցկի եւ Լուգանսկի հետ են սկսել համեմատել Բելգորոդը, այսպես ասենք, ավիրվածության մակարդակ, ոչ թե ավիրվածության, այլ պատերազմի մեջ ընկած լինելու իմաստով։ Մի փոքր իհարկե չափազանցված է, բայց տրամաբանությունը ճիշտ է, որովհետեւ այսպես թե այնպես պատերազմը ինչպես հայտնի է բումերանգ է, ինքը ուկրաինացիք ասում են փոլե դե վոլե, այսինքն մարդու դաշտում երկու կամ կա եւ այնպես չէ, որ մենակ դու ես թելադրում, ինչ որ պահի քեզ էլ են թելադրելու։ Մեծ հաշվով սա նշանակում է, որ Ռուսաստանը տապալվեց եւ կա գիտակցությունը տապալման մասին, այստեղ մի քանի բան է, ասենք ուղղակի ընդհանուր ասեմ, հա, Շոյգուն հայտարարել է, որ ինքը պատրաստվում է Ռուսաստանի բանակում երկու նոր բանակ, բանակ, այսինքն մեզ մոտ բանակային կորպուսներ, իրենց մոտ բանակա, եւ 30 ստորաբաժանում, որոնցից 14-ը դիվիզիա, 16-ը բրիգադ, ընդհանուր առմամբ Պուտինը հրամանած ստորագրի համաձայն, որի Ռուսաստանի զինված ուժերի թիվը հասցրել է 2,600,000-ի, որոնցից 1,360,000-ը դա անմիջականորեն զորքերն են, այս թիվը գերազանցում է նախորդ հրամանով եղածին մոտավորապես 300,000-ով, սա գնահատվում է որպես այս նոր մոբիլիզացիայի ալիք։ Այս ինչ-որ կատարումը բան, ակնհայտորեն աշնան ձմռան հարձակումների ընթացքում Ռուսաստանը ստացավ մեկ ավդիևկա եւ վերջ, այսինքն որ ուժի հաջողության չհասան, այս պահին տեղային մարտեր են ընթանում ամբողջ երկայնքով, որևիցե կերպ ոչ մի կողմ, ոչ ուկրաինական կողմը, ոչ ռուսական կողմը շարժ չունեն որպես այդպիսին, ավելին ռուսական կողմը մի քանի ուղղության վրա կանգնել է եւ սպառվել է, որովհետեւ ինքը կենտրոնացրել է։ Բելգրադի իրադարձությունները ստիպում են, որպես Ռուսաստանը հիմնական ճակատից զորքեր զորավորում միավորումներ հանի տանի Բելգրադի մարզ, այսինքն եթե սա էր պլանավորված հրաշալի գործում է, եւ այստեղից արդեն վերջ, որովհետեւ միջազգային այսպես կոչված Ռամշտայնի շրջանակներում եւ երկու Ռամշտայների միջև Չեխիան իրականում Ֆրանսիայի ոնց որ աջակցությամբ կամ բանով, հա, Ֆրանսիաներ, բայց Չեխիայի ձեռքերով 800,000 հրետանու արկա հայթայթել տարբեր տեղերից, այդ թվում նշվում է, որ
da, Rusastani dașnăcii spetuționerii nen. Ientadrume vor da calvalinel nen ca Kazahstana, cam urmă Alger. Așa că vor rangi ircane, vor un Rusastan stan minzengzina. Așa că Rusastan, în Ucraina ca stana, inci vor cea pov. Ucraina, Ucraina în arkere stana aprilie, arăci arkere. Pau galsa, lui vei ce uita ora zare de bava canin metz tavala, vor atul că ta voci mai caset snel în ara voș apagă greunere, ai naiva ca arțat mâna în snel, vați de la nița ai soș ghișere, nu mergi și amâna cov ghișere, amâneiți lurt arați veți voș congresă că hastati Ucraina e ajacțuțean gumară, am cascat, e vda, nășana cum a voș. Et senatii vor roșumi ce tu arten, congreset luțumă căta. Inci te scof căta ea canci, ima ea cana vor ta vor obetev, ameneum arta dervați arten, et archere e van reajești mijoțnere can. Drenc arta dervați, drenc arta dervați în texte sumen ca în națiile noi sumen, ai simt că în Ohio, et am bucurat să avale ca, ima pentru că or congresa gumara atacatni, dar ga Ucraina etnic și or ima gumara atacatni, nu e vet să mi se tolin. Etar că spasec tesec, Medvedev asume vor iete Francia ca un contingent a haitnavi Ucraina, trans hamakarkvats vochnchatsume linelu e mer zinvats ujeri arashner paravor khntire mek hishumenk vor Fransiayi nakhaga Macron er asel vor aremutk'e knarkel e Rusastani et hakamartutyunum Kievin ajaktsutyun tramadrelu harts'e yev artsartsvel e Ukrainats hamakayin zork ugarkelu hnavorutyun yev est Macroni masnakitsner hamadzayantsyan chen yekel bats yev nman tarberak apagayum chi բացառվում։ Այ ի՞նչ եք մտածում այս թեմայով։ Արդյոք ես հարցազրույցի հնարավորություն ունեցա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ Factor TV-ի եթերում։ Հենց այդ հարցը նաև ուղեցինք, որ եթե անգամ Կիևը գրավելու հարց լինի, դուք չեք միջամտի։ Եվ պարոն Ստոլտենբերգը պատասխանը այն էր, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ Ուկրաինան հաղթի։ Հաղթանակ բառը օգտագործեց։ Այ ի՞նչ եք մտածում նաև այս ֆրանսիական, այսպես մտածումների մասին։ Ֆրանսական ռազմական կոնցեպտը, այսպես կոչված սպիտակ գիր կոչվածը, ինքը ՆԱՏՕ-ն դիտարկում է, բայց որպես շրջակա միջավայր։ Ֆրանսիայի զինված ուժերը չեն գործում ՆԱՏՕ-ի հետ համաձայնեցված։ Ֆրանսական կոնտինգենտը ՆԱՏՕ-ի դրոշի տակ, եթե չեմ սխալվում, 5000-ը։ Ընդհանուր 260000 ցամաքային զորքերից։ Եվ սրա մասին Մակրոնը ասաց, ինքը սրանից երկու շաբաթ առաջ, որ նոր խոսակցությունը գնաց, ինքը ասաց, ես եմ երկրի նախագահն, ես եմ որոշում, ինչ կլինի։ Հիշեցնեմ, որ Ռումինիայում ՆԱՏՕ-ն որոշեց մեծ բազա կառուցել, որտեղ կտեղակայվեն ավելի քան 10000 զինվոր։ Մակրոնի խոսքը վերաբերում էր Օդեսային, որովհետև Օդեսան ամենակարևոր նավահանգիստն է, որը մնացել է Ուկրաինայի վերահսկողության տակ այս պահին, բոլոր մնացածները կամ ռմբակոծվում են Խերսոնի նման, Նիկոլայևի կամ գտնվում են ռուսական բանի օկուպացիայի տակ, ինչով է Օդեսան կարևոր, Օդեսան կարևոր է թե ուկրաինական արտաքին առևտրի համար և թե հանդիսանում է կարևորագույն նավահանգիստ ֆրանկո-բրիտանական համաձայնության, որտեղ Ֆրանսիան Ուկրաինայի հետ միասին նավատորմյոք կիրառմամբ Սևծովի արևմտյան հատվածն է մաքրում և պաշտպանում ռուսական զորքերից, հետևաբար իրենց պետք է նաև ցամաքային պաշտպանություն բազմանեն։ Եվ մեծ հաշվով, եթե դրա աներջությունը լինի, Մակրոնը ըստ հայտարարությունների, ըստ գործելաոճի, ստանձնելով Եվրամիության քաղաքական առաջնորդությունը, տնտեսական առաջնորդությունը ոնց որ օքեյ Գերմանիան է, բայց քաղաքական, ռազմաքաղաքական առաջնորդությունը Ֆրանսիան է, եւ դա ոնց որ չի քննարկում, բոլորը դրա հետ համաձայն են։ Եվ Ֆրանսիան այս հարցում միայնակ չի, Բալթյան երկրները, Լեհաստանը, դրանք բոլորը կողմնակից են, այսինքն բոլոր նրանք, նույն Ռումինիան, որը դեմ չի իրականում, բոլոր նրանք, ովքեր այս կամային կերպ իրենց պատմության ընթացքում շփվել են Ռուսաստանի հետ, որպես ագրոցր երկիր, իհարկե կողմնակից են։ Սա շատ կարևոր է մեզ համար նաև։ Կնայք կողմնակից են ֆրանսիական զորքերի տեղակայմանը Ուկրաինայում։ Ավելի լայն, Ռուսաստանի պարտությանը լինի, եւ եթե դրա համար անհրաժեշտ է Ֆրանսիայի զորք
Franței arachnov tuțamp, zorc măținel Ucraina, Irank patrastă, vor trebui lehastani, cam balțanier, cărnerii, recavarnele, bazmice sa selem, vor meng aveli meci patrastana, tot sunt pe castanțne. Ail harța, vor da, eu NATO i droși tacci, e fșat de zvarcă linii NATO i droși tac, măținel, vor trebui NATO un can. Iar cărner vor rong, nahantrumen, noi în Ungaria, cam turcian, vor rong, iar pe vița ce înțeancă, cum brnel ais conflictum, bați haitaruțunerit. Vor trebui noi în Turcian, paștuna pes, haitaruma vor încă Ucraina, italasca, în ambocțan comuna chița, e vinci pe span Stoltenberg, gâneșeț, NATO în ambocțuțan, haestani, e țancațați iercări, italasca, în ambocțan comuna chița, nici pe snea Ucraina, ha? Այսինքն, ստեղ կարևորը որն է, քանի որ ինքը ՆԱՏՕ-ի անունից է խոսում, դա նշանակում է, որ խոսում է նաև Թուրքիայի անունից։ Եվ Թուրքիայի կողմից էլ ադաբանարվում, որ Ուկրաինան, այո, ունի տարածքային ինչ-որ 91 թվականի սահմաններ, Ալմաթայի հարձակագիր, որով որ Թուրքիան կողմ, բայց ոչ մի այլ հարցով Թուրքիան չի մասնակցել, որովհետև Թուրքիան ասում է, որ ես բայրակտար եմ վաճառել 5 կոնտրակտներով, մինչև պայմանագիր վաճառել եմ։ Իսկ բոլոր այն զրահամեքենաները, որոնք հատկացրել եմ, դրանք ընդհանրապես զրահամեքենաները, դրանց վրա զենք զինամթերք չկա, այսինքն ռազմական որովիցե աջակցություն ես Ուկրաինային չեմ անում, Թուրքիան փորձում է պահել այս բալանսը, նույն բանը Ունգարիան, Ֆրանսիան չի փորձում պահել այդ բալանսը, Մակրոն ընդհակառակ ասելով սրանից մեկ, թե մեկ ամիս առաջ մտարապես ասեց, որ ես բազմիցս փորձել եմ հետախոսեմ, բայց հիմա բանակցությունների ժամանակը ավարտվել է։ Եվ դա Մակրոնն է ասում, որ Պուտինի հետ շփման մեջ է եղել մինչև պատերազմը բավականին։ Այո, բայց դա ֆրանսիական դիվանագիտության շատ կարևոր կտոր է, թե այն ժամանակ, երբ բոլորը ասում էին ոչ ու վախենում էին Պուտինից, Մակրոնի խոսելը կարևոր էր նույն ֆրանսիական հասարակության համար, որովհետև ֆրանսիական հասարակությունը այդ պարագայում դուք պետք է հասկանաք, հա, իրանց համար առաջնորդությունը աշխարի ոչ պարտադիր է պատերազմով։ Դիվանագիտական առաջնորդություն էր վերցրել, ոչ մեկ չէր շփվում, իսկ ինքը շփվում էր, իսկ հիմա բոլորը ասում են, դե մենք կոգնենք, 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 իսկ ինքը ասում է, զորք կմցնեմ, առաջնորդությունն է։ Ֆրանսիայի վարչապետն էլ Ռուսաստանին մեղադրել է այն բանում, որ ցանկանում է պատժել Հայաստանին, քանի որ Հայաստանն է ընտրել անպատժելիության դեմ պայքարի ուղին միջազգային քրեական դատանին անդամակցել, ժողովրդավարություն է ընտրել և պահանջել է նաև Ադրբեջանից դուրս գալ Հայաստանի օկուպացված տարածքներից, հիշեցնելով շատ հետաքրքիր է, որ լավ, շատ լավ շեշտադրում է արել, որ Ադրբեջանի նախագահ Ալիևը ինքն է խոստովանել, որ զավթել է Հայաստանի տարածքները, այո, և այսօր մարտահրավերը Հայաստանին օգնելն է պաշտպանելու իր անկախությունը, ժողովրդավարությունը, ինքնիշխանություն։ Ֆրանսիան փաստորեն այն պետությունն է, որը խոսքերից անդին եւս գործում է, եւ պատահական չի, որ մեր հանրության մեջ ունի բավական բարձր վարկանիշ։ Այ Ֆրանսիայի դերակատարում եկեք խոսենք այսօր Հայաստանի անտանկցիան հարցում, հետո անցնենք չափազանց կարևոր մի միջոցառման, որ սպասվում է Եվրոպայում, Բայդեն, Փաշինյան, Ursula von der Leyen, Blinken. Ah, ներեցեք, այո, Blinken. Դեռ Բայդենին չենք ասել։ Չենք ասել, Բայդենը դեռ չկա։ Ֆրանսիայի դերակատարումը ինքը շատ մեծ ու հետաքրքիր թեմա է, երևի առանձին հաղորդման է, որ տենց վերցնենք։ Ֆրանսիան բավականին երկար ժամանակ հանդիսանալով միջուկային երկիր, միջուկային ակումբի երկիր, ունենալով տակտիկական և ռազմավարական միջուկային զենք, ինքը փորձում էր խաղալ եվրոպական կանոններով, այսինքն ամեն ինչ անում ենք խաղաղության համար, ծանոթա չէ, խաղաղություն, խաղաղության օրակարգ, բան, սա ժամանակավրեպ էր և սխալ էր, և մեծ հաշվով 14 թվականին, եթե այդ հարցը ավելի լուրջ կանգնացներ Ղրիմի գրավելուց հետո, կարող ենք չունենայինք բոլոր մնացած խնդիրները, եթե Եվրոպան մի քիչ ավելի կոշտ դիրքորոշում ունենար, մենք միգուցե Եվրոասոցիացիայի պայմանագիրը Հայաստանը կնքեր։ Հայաստանի կարևորությունը Եվրամիության, Եվրոպայի համար ընդհանուր առմամբ, բազմիցս ձեզ մոտ ենք խոսել, դա Սուեզ երկուսն է, դա ամենևին խաղաղության խաշմելուկը չի, ինքը
China, Hayastani karevorutyunը, Turkia, Azerbaijan, kapi mec chi, aravel evs, Turkia, Azerbaijan, Chinastan, vorë vor et Qazaqstani artgursnakharare eka, vasets va inch lav, na zer khachmeruk ekik, menk el oktvenk, che da chi ev da vnasa. Hayastana uni shat karevor aravelutyun bolor mnatsats yerkerneri han. Ինքը հանդիսանում է մոնոէթնիկ երկիր, որտեղ ներքին բոլոր բողոքները քաղաքական են, ոչ էթնիկ, ինչ ունի տարբերությունը, էթնիկ կոնֆլիկտները շատ ավելի խորն են եւ բարդ լուծվող, իրենք չլուծվող են, այո, էթնիկ կոնֆլիկտները չեն լուծվում, ես դրա համար ժամանակ առ ժամանակ փորձում եմ իմ կառավարությանը տեղ հասնել, որ այդ գրքերի մեջ կարդացած տրեյնինգների ընթացքում ձեռք բերած գիտելիքները չեն աշխատում էթնիկ կոնֆլիկտների վրա, ուղղակի չեն աշխատում։ Հայաստանը այդ կոնֆլիկտների պատճառով հանդիսանում է կուռ հասարակություն, այսինքն երբ որ դու ունես արտաքին վտանգ, դու միշտ ունես նաև սահմանափակումներ, ոչ ես կարող շուտ Գրետա Թունբերգներ ծնես, որոնք ինչ-որ տենց բաներ անեն, ինչ որ միշտ մի սահման կա, որից այն կողմ ամբողջ հասարակությունը ոնց որ միավորվում, հա, հայկական համայնքը Ֆրանսիա մզոր է, հայկական համայնքը ֆրանսիական ֆրանկոֆոն երկրներում մերձավոր արևելքի եւս կա եւ ուժեղ է, իսկ Ֆրանսիայի դերակատարումը, գիտեք, Ֆրանսիան փաստորեն դառնում է պետություններից մեկը, որոնք անվտանգային, եթե չասենք երաշխիք, ապա որոշակի դիվիդենդներ են տալիս Հայաստանին, Հնդկաստան, Ֆրանսիա, Հունաստան, երաշխիք, ճիշտ եք ասում, 20 թվականին դեռևս, մինչև 44-օրյա պատերազմը որոշում էր կայացվել եւ Հայաստանը ուներ այդ հրավերը իր ձեռքում, այն ժամանակ հնգակողմ պետք է լիներ Ֆրանսիա, Հունաստան, Կիպրոս, Եգիպտոս, Հայաստան, այդ բանը պետք է տեղի ունենար պայմանագրի ստորագրությունը, որտեղ որ պետք է ստեղծվեր այն կոալիցիան, որը հիմա սենց կտոր-կտոր փորձում են ստեղծել, ասենք գալ Հունաստանի պաշտպանության նախարարն է գալիս, որը այն ժամանակ արտգործնախարար էր, Ֆրանսիայի պաշտպանության նախարարն է գալիս, Կիպրոսի արտգործնախարարն է գալիս, Հաշինյանը Եգիպտոս գնում, այսինքն այս կոալիցիան ինքը ժամանակի պահանջ է, տարածաշրջանի պահանջ է, իր հիմքում ընկած է թե գազի հանքերը արևելյան միջերկրական ծովում, Կիպրոսի եւ բանի, որոնց վրա հավակնությունն ունի թե Թուրքիան, եւ թե մեծ հաշվով Լիբիայի բանը օգտագործելով Թուրքիան փորձում է այդ կապը կտրել, եւ թե Իսրայելը, որը գնահատվում է տարածաշրջանի դեստրուկտիվ կոմպոնենտ Նետանյահուի կառավարության օրոք, սա շատ կարեւոր է, այստեղ հակասեմիտություն չկա, Նետանյահուն համարվում է դեստրուկտիվ էլեմենտ, մոտավորապես Պուտինի նման, ինքը մի քիչ փոքր Պուտինը, Նետանյահուի քաղաքականությունը թե տարածաշրջանում, թե Հայաստանի հանդեպ, շատ կարևոր է, հա, մի հատ օրինակ բերեմ, ամենամեծ գազի հանքը Լևիաթանը, որ կար, ինքը Իսրայելի եւ Լիբանանի տարածքում կարող էր լինել, միջազգային արբիտրաժը հատկացրեց, սահմանագծեց, սահմանագծման արդյունքում մեծ մասը անցավ Լիբանանին, դրա հաջորդ օրը 24 ժամվա ընթացքում Լիբանանը տոտալի հետ պայմանագիր կնքեց եւ Ֆրանսիան դարձավ դրա հիմնական օպերատոր, որպեսզի պատկերացնենք ինչքան կարեւոր է, հա, այդ բանը, Եվրամիությունից դեպի Հնդկաստան չաբահարով այդ ճանապարհը, որտեղ որ Իրանը պետք է գործի որպես տարանցիկ երկիր, եւս շատ կարեւոր է, որտեղ մենք բոլորս տեսնում ենք Սուեզում ինչա կատարվում հիմա, կարմիր ծովում, այո, հութիների հետ հարձակումները, որոնք որ ոչ մի տեսակ չեն կառավարվում, եւ այս բոլոր խնդիրները տարածաշրջանում ոնց որ սենց պարզ ասեմ, մեկ-մեկ պատճառ ունեն, դա անհասկանալի քաղաքականությունն է, որը վարում է այդ տարածաշրջանում Նետանյահուի կառավարությունը։ Եկեք Իսրայելից գանք Հայաստանի Հանրապետություն, Նիկոլ Փաշինյանը Բրյուսել մեկնեց, պարոն Սարգսյան, եւ ապրիլի 5-ին Բրյուսելում Ուրսուլա ֆոն դեր Լայենը, Եվրահանձնաժողովի նախագահ Նիկոլ Փաշինյանը եւ Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենը կքննարկեն Հայաստանի զարգացման նպաստող եռակողմ համագործակցության
Ուղիները Արմեն Գրիգորյան տեղեկացրել է, որ միջոցառումը նպատակ ունի Հայաստանի դիմակայունությունը ամրապնդել։ Մենք դեռ 2023-ի աշնանն ենք հիշում, Միացյալ Նահանգների կոնգրեսում պետ քարտուղարի խորհրդականը Ջեյմս Օ'Բրայանը խոսում էր նրանից, որ Հայաստանի և անդրատլանտյան դաշնակիցների մերձեցման սխեմային մշակում ԱՄՆ-ն և Եվրամիությունը։ Այս համատեքստում նաև Հայաստանի իշխանությունները բարձրաձայնում են Եմենի անդամակցելու մտադրության մասին, հապկից դուրս գալու թեման է բավականին տաք։ Ինչպես եք գնահատում այս գործընթացը, սա ինչի մասին է։ Դե մենք ստացել ենք հրավեր արդեն բացեի բաց հրավեր ենք ստացել Եմենից անդամակցելու, մենք ստացել ենք դիվանագիտական ձևակերպված հրավեր ՆԱՏՕ-ին անդամակցելու Ստոլտենբերգի հարցի ժամանակ։ Մենք ունենք Ֆրանսիայի, Հունաստանի և Չեխիայի հետ պայմանագրեր ռազմատեխնիկական համագործակցության, որոնք երեք տեղ ՆԱՏՕ-ի երկիր են, և փաստացի Հայաստանը մեծ հաշվով բավականին արագ քայլերով շարժվում է դեպի այդ ուղղություն։ Բացի դրանից, բանակում ռեֆորմները, նոր նշանակումները բանակում, որոնք տեղի ունեցել սպայական անձնակազմի բարձրացման, մենք այդ հարցն էլ լուծվում, մեծ հաշվով ռեֆորմը ընթանում է մի քիչ ավելի դանդաղ, քանց սպասը պետք էր, բայց մի քիչ ավելի արագ, ճիշտ ասած, քան սպասում էինք, որ տենց նայում ես։ Ուղղակի բավականին լուրջ խնդիրներ կան, որոնք որոշ մարդիկ կգնահատեին որպես սաբոտաժ։ Բավականին մեծ զանգված կա կառավարման, Հայաստանի Հանրապետության կառավարության և կառավարման համակարգում, ովքեր այս կամ այն պատճառներով, որոնց զգալի մասը սուբյեկտիվ է, չեն ուզում արևմտացում, ու սկսած տրիվիալ անգլերեն չգիտեն, վերջացրած բաներով, հա, անձնական կամ տնտեսական շահագրգռվածությամբ Ռուսաստանի կամ ՀԱՊԿ-ի հետ։ Եկեք նաև ԵՄ-ի թեմայով խոսենք, հետո ՆԱՏՕ-ի վերաբերյալ Ստոլտենբերգը անցնում է իրականում ԵՄ-ին, տեսեք, ԵՄ-ն նշանակում է, որ մենք անցնում ենք ԵՄ-ի ստանդարտներին։ ԵՄ-ի ստանդարտները նույն կառավարման պանում զգալի փոփոխություններ են պահանջում։ Այս զգալի փոփոխությունները պահանջելու են Հայաստանի Հանրապետության կառավարման ապարատի, բյուրոկրատական ապարատի նո առնվազն ատեստավորում, բայց իրականում, ասենք, ստիպված ենք լինելու բավականին մեծ զանգված, շնորհակալություն հայտնենք և ուղարկենք կամ մասնավոր սեկտոր, կամ թոշակի։ Բացի դրանից կան օրինակ բաներ, որոնք չի քննարկվում, որ հնարավոր չի ԵՄ-ը գնացող երկրում, հա, Չիբուկչյանի հրապարակած նյութը տեսել եք, հա, օրինակ փոխվարչապետի հետ փոխկապակցված նույնիսկ անցյալում բանկը, որը նման արմատներ ունի և նման գործունեություն, բայց բաղմունքը չի կարա լինի, ու չի կարա լինի կամ այդ բանկը, չի կարա լինի կամ այդ փոխվարչապետը, ընդ որում սա արդեն քրեականի ամոտենում, որտեղ հրապարակում այնպիսին է, որ բոլոր գործարքները պետք է կասեցվեն, հա, մեզ մոտ կա զգալի զանգված պետական ծառայողների, քաղաքացիական ծառայողների, տնտեսական ոլորտում փոփոխություններ, օրինակ երբևիցե ԵՄ-ի հետ անդամակցելու կամ նույնիսկ ԵՄ-ի հետ համագործակցելու սերտորեն ժամանակ դու չես կարող օդանավակայանից ամեն ինչ նոպին գրանցես որպես զբոսաշրջիկ։ Դու միասա մենք հունվարի 260,000 զբոսաշրջիկ ենք ունեցել, լուրջ եք ասում։ Ես միշտ էդ հարցը տալիս եմ, ժողովուրդ, որ հրապարակում եք, կարող ամենատել վերցնեք նայեք հյուրանոցների քանակը Հայաստանում, ասենք, քանի տեղ է սպասարկում Հայաստանը հյուրանոցներով, ոնց կարաս դու 260,000 զբոսաշրջիկ։ Պարզակցիան, այս եռակողմ հանդիպանը ինչ սպասել, ինչ ոչինչ առանձնապես, ինքը բանակցություններ են բանակցությունների մասին։ Քողարկված այդ բանակցությունները վաղուց էին գնում, ասենք, ես երևի առաջիններից եմ, ով ասել է, որ այդ կտի լինի, ահռելի ծավալի աշխատանք են արել, թե Արադ Միրզոյանը, թե Արմենը Գրիգորյան, թե մեր դեսպանները Բրյուսելում, այլ եվրոպական երկրներում որոշները, հա, թե նույնիսկ Ամերիկայում Մակունսը, եղել են խոսակցություններ, այնպես չի, որ սա զրոյից ինչ-որ ստեղծված է, ոչ, սա շատ վաղուց բան, ընդ որում 21 թվականի մայիսի 22-ին, 21? Որասեք իրադարձությունը Սպիտակ գիրքը Հայաստանի վերաբերյալ պետ դեպը հրապարակել է, որտեղ նշված է, որ ամենն ամեն ինչ անելու է, որ բան լինի, հա, 21,
որպիսի Հայաստանին աջակցի Ռուսաստանին Հայաստանից ոնց որ կտրելու, հա, օժանդակի Հայաստանին կտրվելու Ռուսաստանից, ու պաշտոնապես դրած է կայքում իրենց։ Այս հանդիպումը նման համատեքստ ունի, թե չէ։ Իհարկե, իրանք բոլորը ունեն, այդ էլ սպիտակ գրքերը դա ռազմավարությունն է, ռազմավարությունը իրանք մոտ մերի պես չի էլի, 3 ամսով ռազմավարություն չեն գրում, իրանք գրում են ռազմավարություն տարիներով, եթե դու ինչ ինչի եմ ես հիմա հանգիստ, որ ասենք առավելագույնը ինչ կարա տապալի այս կառավարությունը, դա դանդաղեցումն է, ռազմավարական որոշումը Հայաստանը ներգրավել է ամեն ինչի մեջ, ԵՄ-ի, ՆԱՏՕ-ի մեծ հաշվով Եվրատլանտյան այդ բանի մեջ արդեն կայացվել է, եւ այս կայացված որոշումը հետ մեղա անել հնարավոր չի։ Նույնիսկ եթե Նիկոլ Փաշինյանը շարունակում է ԵՄ-ի առաջարկ ստանալով Եվրոպարլամենտի եւ ԵՄ-ի պաշտոնյաների կողմից հնչեցված Հայաստանը դա Եվրոպայ է, Փաշինյանը շարունակում է ասել, որ մենք ռեգիոնալ ենք, մենք եվրասիական ենք, չգիտեմ, գնել Սանոսյանը կամ ասում է, որ ԵԱՏՄ-ն հրաշալի բան է, չնայած քեզ ոնց որ ասում են, դու Եվրոպայ ես, չի կարա Եվրոպայի համար ԵԱՏՄ-ն լավ լինի։ Այսինքն նույնիսկ այս բոլոր բաց թողումները, հա, իմ սիրած թեման, Երոպյան Վահանին մենք բավականին երկար նույնիսկ ձեր եթերներից լեհե տարիներ, չէ, տարիներ է տևե, փաստորեն ասում եմ, ես ճիշտ էի, իսկ Նիկոլը սխալ, դուրս գալ է ուրեն քրեական գործ բացվելը մեկ եղավ, բայց այդ ընդ չի, չէ, որ այդ միակ դեպքը չի։ Պարսակյան, իսկ Հայաստանի իշխանությունները երբ Եվրամիության անդամակցելու հայտ կներկայացնեն, որովհետև հաշվի առնելով նրանց զգուշավոր հայտարարությունները, հա, այսինքն որ կարող է մտադրություն ունեցել են, բայց նոր են սկսել տարիներ անց կամ ամիսներ անց են սկսել խոսել, որ այո, մենք մտադիր ենք այդպիսի ուղղությամբ գնալ, այ ի՞նչ եք մտածում, ի՞նչ հանգամանքներ կան, որոնք Հայաստանի իշխանություններին կդրթեն վերջնականորեն հայտը ներկայացնել։ Գիտեք, հիմա արդեն այն վիճակում են իրենք, որ այս գահավիժող վարկանիշը բոլոր բաց թաղումներով ընդդրս, նույնիսկ ներքին քաղաքական նայելով իրենց պատվիրած կամ իրենց տեղ հասնող, այդ գիտեմ որ հասնում են, իրենց տեղ արցունները գոնե, չեմ ասում ուրիշ բան, ուղղակի վերարտադրվելու տեսանկյունից, իրենք արդեն այնքան են ուշացրել, որ հիմա պետք է բանանեն, հա, Ալեն Սիմոնյանը օրերը ստացել է նվեր Չեխիայի պարլամենտի ռեկավարից Եվրամիության դրոշնամակի մեջ էլ գրած է հույսով, որ այս դրոշը մոտ ապագայում, ոչ թե մենակ ինքը, այլ ասում է, Եվրոպայում բազմաթիվ մարդիկ, այնպես բանով, վստահ են, որ այս դրոշը ծածանվելու է ազգային ժողովի շենքի մոտ։ Տեսեք, ուշացնում եմ, այսինքն, երբ դուք կարծում եք, երբ ես… Այ ի՞նչ հանգամանքների ներքո, դա Ռուսաստանի, այսպես ասենք, սպառնալիքները հաղթահարելու երաշխիքներն են, որ չկա այդպես բան։ Տեսեք, Ռուսաստանի սպառնալիքները, ինչպես նշեցիք, օրինակ Մեդվեդևի այդ հայտարարությունը, որ արել է, հասկանում եք, չէ՞, որ հոգեկան հիվանդամարդ է։ Այսինքն, Ռուսաստանի ճգնաժամը այնքան խորն է եւ այնքան անդառնալի է, Ռուսաստանի հետևում կանգնած միակ երկիրը Չինաստանը եւս խնդիրներ ունի լրջագույն, օրինակ արտահանումն է անկում ապրում, ընդհանուր բացասական նախորդ տարվա կապիտալի ներդրում չկա եւ այլն, այսինքն Ռուսաստանը վերջանում է որպես, հիմա արդեն ինքը վերջանում է որպես տարածաշրջանային գերտերություն, ինքը ամբողջությամբ, տեսեք, Պուտինը ընտրվել է, հայտարարել է, որ գնում է Չինաստան, հա, բայց Չինաստանը ինքը իրենով այն երկիրն է, որ ինչ որ միտեղ գնում է, իսկ Պուտինը սկզբից պետք է անդուներ ինչ որ մեկին, այդ տարածաշրջանային գերտերություն կոչվածը սկզբից պետք է ինչ որ մեկին ընդունի, ընտրվելուց հետո Իրան պետք է գան ու շնորհավորեն, հետո նոր ինքը գնա։ Ունակ Հայաստանը, երբ որ մեզ մոտ ընտրություններ են, նորմալ է, ինքը գնում է մի հատ, չգիտեմ, Թեհրան, մի հատ Թիֆլիս, տարբեր հերթականությամբ, հետո գնում էին, ժամանակին գնում էին սկզբից Մոսկվա,
Հետո բան, հետո գնում էին Եվրոպա։ Ժամանակին ընտրությունից առաջել են Մոսկվա։ Հա, դա ժամանակին ընտրությունն ընդհանրապես Մոսկվայում է, դա հումոր անենք, իհարկե, բայց հա, հասկանում ենք ինչ մասին ենք խոսում։ Դա ունենք մեր Մոսկվայից հաղթանակ բերել։ Այո, երկուսը ընդ որում։ Երկուսին են խաբել են Մոսկվա։ Իսկ դա Հայաստանի համար նորմալ է, բայց Հայաստանը գերտերություն չի, իհարկե չէ, մենք կարանք Խաչմերուկի Գայեշնիկ լինենք, բայց գերտերություն չենք։ Իսկ Ռուսաստանը պետք է երկիրն է, որտեղ ինքը որ ընտրվեց, մեկը պետք է գա իր մոտ, Ղազախստանից, Ղրղստանից, չգիտեմ, Տաջիկստանից, ինչու՞ մեկը պետք է գա, ասի, Գերագույն ջան, շնորհակալ շնորհավորում եմ, որ ընտրվել ես։ Չկա այդ մարդը։ Իսկ Փաշինյանի շնորհավորանքը դուք քննադատում եք, թե Փաշինյանի շնորհավորանքը ես չեմ քննադատում, ես քննադատում եմ Փաշինյանի պատրաստակամությունը հայտնվել Մոսկվայում մայիսին։ Շնորհավորանքը իրականում, գիտեք, մեզ մոտ հիմա դա չի կարելի, չէ, ոնց որ, բայց կան սոցիալական խմբեր, որտեղ ասում են բարևն Աստծուն է։ Այստեղ խնդիրը բանն է։ Այսինքն այս շարքում եք դիտում։ Եկեք Ստոլտենբերգի մի հայտարարությունից էլ խոսենք։ Նա փաստորեն Երևանից Factor TV-ի հարցազրույցում ուղարձ էր հղում Մոսկվային, ասելով, որ Հայաստանը պետք է սուվերեն որոշումների իրավունք ունի եւ Մոսկվան պետք է հարգի այդ որոշումը, սա ասում էր հապկից դուրս գալու, ԵՄ-ին անդամակցելու, այսպես ասենք, հերանեկարների մասին, ՆԱՏՕ-ն հարգում է Հայաստանի որոշումը, դիմում ենք Ռուսաստանին, որ հարգի Հայաստանի ցանկացած ինքնիշխան որոշում, օրինակ հատուկ հանձնարարություններով նախկին դեսպան Էդմոն Մարոկյանը, ոչ միայն այս հայտարարությունները Ստոլտենբերգի, այլև Փաշինյանի հետ ճեպազրույցում պրովոկացիա էր որակում, այդ դուք ինչպես եք գնահատում, դուք ինչ եք մտածում, ինչ էր ուզում ասել։ Տեսեք, շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Պետր Ստանը իրականում Հայաստանի իշխանություններին դիմում էր Ռուսաստանի զլմ-ների միջոցով, հա՞։ Իզվեստիա։ Իզվեստիա էր ինքը դիմում։ Ես տենց կես կատակ, կես լուրջ, ասցի, որ կար տպավորություն, որ ԵՄ-ից եկած նամակը, ասենք, չի իրեն, ինչ-որ մի հատ ռուսամետ, օրինակ, Մեր Գրիգորյանը ճղել էր, պահել էր, չէր տվել, դրա համար ռուսական զլմ-ով եկա, որ 100% տեղ հասնի։ Հիմա հաստատ իմանալով, որ Ռուսաստանը ուշի ուշով հետևում է, Ստոլտենբերգը ասում, բայց ինչ դա նշանակում է, որ դու դիմում ես քո, ну, քեզ համար հարմար միջավայրից ես դու դիմում երրորդ անձին։ Երբ որ դու անհարմար կամ դիսկոմֆորտ ապրած միջավայրա, նման բաներ չես անում։ Եվ ակնհայտ է, որ սա նաև հայկական իշխող վերնախավի կամ իշխանության մեջ ներգրաված անձանց անձերի վախերի փարատումներ, որտեվ մեզ հայտնի է, որ իշխանությունը միշտ գնահատում է Ռուսաստանին որպես բան, ну, ասենք, չգիտեմ, ինչ որ, այնպես ոնց որ կայծակնային արագությամբ կարող են վնասել։ Պետություն, որից կարելի է անընդհատ։ Այո, իրանք պետությունը դա դժվար է որպես պետություն չէ, ոխ անձնական են։ Վախում սա Ստոլտենբերգը ուղղակի ասում է, մենք ձեզ զգուշացնում ենք, որ մենք ստեղ ենք։ Ինձ համար Ստոլտենբերգի հայտարարությունների մեջ երկու վտանգավոր բան կար, որը հնչեց, ինքը Ադրբեջանին ասեց դաշնակից, Հայաստանին ասեց գործընկեր, եւ սա մեր հապկում լինելու պատճառով է։ Եվ դրա համար ես ասում եմ, շատ կարևոր է, որ մենք առաջարկենք ստացել դիմելու, գոնե Վրաստանի կարգավիճակ ստանալու, եւ սա մեր անվտանգային համակարգի, այդ թվում նույն այդ իշխանության մեջ գտնվող մարդկանց անձնական անվտանգությունների երաշխիքը։ Սա շատ կարևոր է, ֆիքս։ Ինչ վերաբերվում է նախկին դեսպանին, ինքը ոչ դեսպան ժամանակ, ոչ քաղաքական գործիչ ժամանակ, ոչ էլ հիմա մարած օբլիգացիա կարգավիճակ չունի, որպեսի նմանատիպ հայտարարություններ անի։ Ես ա գնահատում եմ որպես բան, ցանկություն հայտնվել ԶԼՄ-ների ուշադրության կենտրոնում, որտեղ մեծ հաշվով թե քաղաքական վարկանիշով որպես կուսակցություն եւ թե քաղաքական վարկանիշով որպես անուն ազգանուն ինքը գոյություն չունի։ Ուղղակի գործում չունի եւ իր քաղաքական պատասխանատվությունը մեր սահմաններին ռուս դավաճան այդ զորամասեր եւ հենակետեր դնելու համար ինքը դեռ չի կրել եւ կրելու է։ Ցանկացած հարցման ընթացքում կարող եք փորձել, թե ճեպազրույց չէ, բայց որ հարցման եք բանանը, դուք կտեսնաք, որ հայհոյանքների ծավալը իր հասցեի մոտենում է շատ ու շատ վաղուց մոռացված ծանր։ Ինչո՞ւ մեկին հայհոյանք տալը լավ չի։ Հա, չէ, բայց մարդիկ էմոցիոնալ են իրան գնահատում։ Այսինքն կա գիտակցում, որ ինքը վերեց ռուսներին կանգնած, ներքին հանդը
et 4 տղու արունը, Էդմոն Մարուկյանի վզինը, ինքը ինչ ուզում ասի, այդ ինքն էր, որ Պուտին վիզի վայս կայրանում, անձամբ ինքը պատասխանատվություն է ստանձնել, հիմա համոզել է, վախացրել է, թե Նիկոլն էլ է հավատացել, ինքն է եղել դրա ջատագովը, ինքն է բերել կանգնացրել, հետևաբար այս ամենի պատասխանատուն, թե ներքին շորժայի դեպքերի, թե ջերմուկի, որտեղ որ ռուս այսպես կոչված խաղապահներն ու սահմանապահները փախնում էին, թե ներքին հանդի, թե ճանապարհների վրա ադրբեջանցիք, որ գալի կանգնում էին, օրինակ, չգիտեմ, Գորիս կապան, այդ ամեն ինչը անձամբ իր պատասխանատվությունն է քաղաքական, մեղավորը չէ, բայց պատասխանատվությունն է. Իսկ պրովոկացիա չէր Հայաստանի օրինակ մասին, օրինակ ՆԱՏՕ-ի անդամ դառնալու մեր հարցին ի պատասխան, երբ որ ասում է Հայաստանը պետք է որոշում կայացնի։ Ես վստահ եմ, որ եկել է ինքը առաջարկով, որպեսզի Հայաստանը դիմումը տա, ինչպես Եմենն է արել։ Եվ Հայաստանի կառավարությունը ասել է չէ։ Հիմա ինչ վերաբերվում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի գալը, հազար ներողություն, մենք 94 թվականից ՆԱՏՕ-ի հետ համագործակցում ենք, եւ մեր տղաները ՆԱՏՕ-ի դրոշի տակ ծառայում են։ Ու հենց հիմա Կոսովոյում էլի, առանց հերո գնալու։ Բայց իհարկե եկեք խաղապահ առաքելությունը եւ անթամակցությունը դրան։ Խաղապահ, չի խաղարարը։ Այո։ Չի խաղարարը արդեն ուրիշ բան է։ Ոչ Իրակը, ոչ Աֆղանստանը խաղապահ կամ խաղարար չեն եղել։ Կնայք, բայց ձեր խոսքում ճիշտ որսացի, որ ՆԱՏՕ-ն ունի պատրաստականություն Հայաստանին միանշանակ տեսնելու։ Միանշանակ, որտեղ ՆԱՏՕ-ի համար կոնֆլիկտների լուծման ամենահիմնական միջոցը, որը իրենք կիրառել են առնվազն վերջին տարիներին, ասեմ, մեկտեղ եմ հիշում, դա Հունաստան-Թուրքիանը, որը մերից պակաս թեժ կոնֆլիկտ չի եւ խորն է եւ էլի էթնիկա եւ էլի պատմամշակութային արժեքների ոչնչացում է Թուրքիայի կողմից եւ էլի ցեղասպանություն է եւ էլի այդ ամենն է եւ էլի կրակոցներ սահմանին եւ տակ թեժ կոնֆլիկտներ է Հյուսեյն Կիպրոսը հիշենք, այս ամենը ՆԱՏՕ-ի շրջանակներում լուծում է, հիմա էլ Հունաստանն ու Թուրքիան իրար վրա բղավում են, բայց ինչ որ մի պահի Ստոլտենբերգը զանգում, ասում է համ քո զորքնա, բայց իրականում իմ զորքնա, այնպես որ ձեզ խելոք պահի։ Պարոն Սարգսյան, երբ ասում է Հայաստանը պետք է որոշի, այո, դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ինքը եկել ասել է դիմեք, մերոնք ասել են դկներեք չեն կարա, հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը պատասխանել է նաև այդ հարցին, որ մենք տարածաշրջանացման կողմնակից ենք, հենց այդ պատճառով, որ մենք չենք կարող անտեսել տարածաշրջանի այլ երկրների, ստեղ գալիս է միայն Իրանը, բայց կա բավականին լուրջ խնդիր, Իրանի ուղությամբ քաղաքականությունը եւս մի փոքր դիլետանտիզմի հոտ է գալիս, Իրանը երբևիցե խնդիր չի ունեցել ՆԱՏՕ-ի հետ, Իրանը ՆԱՏՕ-ի հետ, ՆԱՏՕ-ի անդամ երկրի Թուրքիայի հետ փայլուն, եթե չասած, ասենք, փախլավա հարաբերություններ ունի։ Այսինքն Իրանի համար ՆԱՏՕ-ն խնդիր չի։ Ընդհանրապես։ Իրանի որոշ, Իրանի վերնախավի որոշ կարևոր խաղացողներ, ովքեր Ռուսաստանի հետ տնտեսական կապերի մեջ են, շատ հաճախ Ռուսաստանի խնդրանքով ինչ-որ մեսիջներ են հնչեցնում, բայց պետք է իմանալ, ոնց են աշխատում, թե Նիկոլ Փաշինյանը ասում է տարածաշրջան, բայց ինքը տարածաշրջան չի հասկանում, Իրանը որ հայտարարում է, դա ընդհանրապես նշանակում է կամ ասում է, որ Իրանը երբեք չի հայտարարել, Իրանը որ ասում է կամ հայտարարում է, դա նրանից է, որ ինքը պտի ասի կամ հայտարարի, դա չի նշանակում, որ ինքը դրանից հետո գործողություններ կանի, որտեղ Իրանի հետաքրքրությունը Հայաստանը, Վրաստանը սևծովը օգտագործել ԵՄ-ի շուկան ինչ որ չափով իր համար բացելու, եւ այդ ճանապարհին հաշվի առնելով, որ այս ամբողջ գործընթացների արդյունքում մեղրին, որը հիմա անհասկանալի բան է, ԵԱՏՄ-ի չնայած ԵԱՏՄ-ի տեսանկյունից մենք փակուղի ենք, մենք գալի փակվում ենք, հա, ընդ Վրաստանը, որը ԵՄ-ն է, ստեղ Ադրբեջանը, որը պետք չի այդ խաչմերուկը Իրանին, ինքը այնտեղից ճանապարհ ունի Ռուսաստան։ Իրան Ռուսաստան գնալու լինի, գնա Իրան։ Իրան Հայաստանը պետք է Եվրոպա։ Այսինքն ԵՄ-ը անդամ, եթե Հայաստան դառնա կամ թեկնածու, Իրանը խնդիր չունի դրա։ Իրանը երջանիկ կլինի, որտեղ կստացվի, որ մեղրի անցումային կետը դառնում է ԵՄ-ի մաքսատում։
տարբերությունը ահռելի է, մի բանա, որ դու պետք է գնաս Հայաստան ԵԱՏՄ-ի անդամ, Վրաստան ԵՄ-ի կարգավիճակ, սև ծով, ամեն տեղ ինչ-որ այդ Մայերսկի հետ պայմանավորվես, սրա հետ պայմանավորվես, նրա հետ պայմանավորվես, իսկ այստեղ ստացվում են գալիս է մեղրի, ասում է դե էս Եմեն, գնացիք, ընդեղ էլ ԵՄ-ին ասում է դե ապրանքը ԵՄ-ում է, որտեղ ընդեղի լոգիստիկ կազմակերպ, այդ հասկանում եք, ԵՄ-ի հետ համագործակցությունը նշանակում է, որ Մայերսկը այլևս չի լինի, որ դու ապրանք պատվիրես, Մայերսկի հետ ինքը ասի դե արի փոթից տար։ Պարզակցյան, իսկ քանի որ ապրիլի 5-ին, ինչպես արդեն նշեցինք, նաև այս հարցով ամփոփենք, Բրյուսելում սպասում է այդ հանդիպումը Ուրսուլա ֆոն դեր Լայեն, Բլինքեն և Նիկոլ Փաշինյան, այս շրջանում ակտիվացավ նաև 4 գյուղերի թեման, այսպես ասած, այ դուք ինչքանով եք համարում հավանական, որ Ռուսաստանի խրախուսմամբ Ադրբեջանը պատրվակ դարձնելով այդ 4 գյուղերի ազատագրման թեման ռազմական հարցակում գործի Հայաստանում անկայունություններ փորձելով հրահրել, այսինքն ըստ էության Հայաստան արմուտ գործակցության, այսպես ասենք, խորացման հավանականությունը կասկածի տակ դնելով, ինչ եք մտածում, թե Փաշինյանի, տեսեք, 4 գյուղի թեման, կնեք զուտ լրացնեմ, թե Փաշինյանի այս հայտարարությունը, որ լավ եկեք սկսենք սահմանագծումը գնալ հանդիպել գյուղացիների հետ, կարող է ինչ-որ փապկեցնել այդ ռիսկը, ինչ եք մտածում, ռիսկը չի փապկի դրանից, ուրիշ հարցա, որ Փաշինյանը փորձում է ինչպես միշտ ոչ ժամանակին, ոչ ճիշտ տոնայնությամբ, ոչ ճիշտ տեղից փորձում է այդ սահմանազատման, սահմանագծման գործընթացը հանրային դաշտ բերել և բերել այնտեղից, որը ինքը համարում է ամենախնդրարույց, իրականում դա չէ, իրականում ընդեղ չի պրոբլեմը, որովհետև այդ ադրբեջանցիներով բնակեցված այդ գյուղերը, որոնք առաջացել են 60-ականներին, մինչև այդ չեն եղել, կամ ասենք եղել են ինչ-որ բանով, այդ ամբողջը իհարկե շատ հետաքրքիր է, շատ կարևոր է, բայց դա կապ չունի անվտանգային երաշխիքների հետ, Ադրբեջանը վաղուց էր որոշի հարցակվել, բայց բազմիցս նշել են դրա մասին, որ այդ հարցակումը Ադրբեջանի խոշոր բաների կասեցումը տեղի է ունենում արևմուտքի ճնշման տակ և Հայաստանում եվրոպական դիտորդական առաքելության առկայությունը, ի դեպ ի վերջո մերոնք ռատիֆիկացիաների պայմանագիրը և հիմա արդեն իրանք կարան գոնե իրանց համար մի հատ կնիք ունենան, մեքենա առնեն, բան, մինչև այդ անհասկանալի բան, զբոսաշրջիկ կարգ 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 արևմուտքի երաշխիքը բավարար չի, որ Փաշինյանը ըստ էության պատերազմի վտանգն էր մախտանշում, տեսեք, ախր պատերազմի վտանգ, եկեք մի հատ ասեմ այդ գյուղերի պատմությունը, հա, նախ եւ առաջ այդ կա տրամաբանական բավական ֆորմալ տրամաբանության տեսանկյունից ահավոր մեծ բանակցությունները, որպես այդպիսին իրանք տեղի ունենում, ինչպես սկզբից տեղի ունենում բանակցություններ բանակցությունների մասին, ընդ որում ամենասկզբից դա լինում է արդեն միջնորդը, այս երկուսը կողմերս քիչ են հանդիպում, կողմը միջնորդն ավազում, հետո այս կողմերը սկսում են հանդիպել ու սկսում են քննարկել, թե ինչի մասին ենք մենք բանակցելու, հիմա մեզ մոտ այն փուլն է, որ ինչի մասին ենք մենք բանակցելու, նա այսինքն բանակցություններ բանակցությունների մասին, կա խաղաղության պայմանագիր, որը ըստ մեր ներկայացուցիչների 80%-ով հաստատված է, բայց դա այնպիսի բան է, որ եթե 100-ը հաստատված չի, ուրեմն ոչինչ հաստատված չի, և Ադրբեջանը դրա մասին միշտ տեղեկացնում է, սա խաղաղության պայմանագիր է, բայց վերջերս թե Արևմուտքը և թե նույնիսկ Թուրքիան, Քլիչը, Ռուբենյանի հետ հանդիպման ժամանակ, որը իշմար է տալի Ադրբեջանին, հա, ես բազմից եմ ասել, որ որևիցե խաղաղության պայմանագիր ոչ մի Ռուսաստանի այս կամ այն ազդեցության տակ գտնվող երկրների միջև հնարավոր չի, մինչև ուկրաինական պատերազմի ավարտը, հիմա անցնենք 4 գյուղը, 4 գյուղի սահմանագծում և սահմանազատումը, ախր ընդհանրապես սահմանագծում, սահմանազատումը հնարավոր է բացառապես այն ժամանակ, երբ երկու կոնֆլիկտող կողմերի ղեկավարությունը և վերնախավերը և պետական մարմինները գալիս են համաձայնության, որ ուժ չի կիրառվելու, ուժի կիրառման սպառնալիք չի հնչելու, պատերազմ չի լինելու, այսինքն ինչ որտեղ գոնե խաղաղության պայմանագիր ենք ընկնում, եթե բարեկամության պայմանագիր չենք ընկնում, կան զինադադար, համաձայնվում են, այսինքն մենակ դրանից հետո, երբ որ այդ որոշումը կա, կարելի է արդեն այդ որոշումը կա, ստորագրել ես,
Հետո դնում ես, սկսում ես ասել, դե ախպեր, պատերազմ էլ չի լինելու, հիմա նայեմ, այս ճանապարհը ինձ համար կրիտիկական է, եթե GPS-ով ես իմ մեռած Բրեժնևի որոշման պես սենց ագծվե, քանի որ մեկը պատերազմ չի լինելու, արի այս ճանապարհը սենց գցենք դուր ինձ, որտեղ ծախս եմ տենալու, անիմաստ է, ես դժգոհություն առաջանալու, այդ ժամանակ դու կարաս նստես նման բան քննարկես, միակողմանի ինչ որ բաներ անել, եկեք մենք սահմանագծենք, ես եկեք սենց ընթացքում Փաշինյանը ինչպես միշտ, այն որ ասում է, մեկ-մեկ չխոսալը այնպիսի մի հրաշալի բան է, ով է քեզ խնդրում դու նստես գյուղում, ասես դե որ սենց չանենք մի շաբաթից պատերազմը, ախր այդ մարդու մոտ կա սահմանափակում, չգիտեմ, չի կարողանում հասկանալ, որ ինքը պետության ղեկավար է, իր խոսքերը վերցնում, կտրատում են, գցում են, սա մենք բոլորս տեսանք, երեք օր է, սա աշխարհը խոսում է նրա մասին, որ վարչապետ Փաշինյանը մի շաբաթից պատերազմ է սպասում, ես հասկանում եմ ցանկությունը հայտնվել վերնագրերում, առաջի էջերում, կարող է դա էլ հայական, բայց ախր չի կարելի, շնորհակալ եմ, հա, պարոն Սարգսյան, Factor TV-ում հյուրընկալել են Կարեն Սարգսյանին.